Ձեր կարծիքով Փարաքարի համայնքապետի սպանողին կգտնեն։ Կասեմ, որ գտնեն։ Որ ուզենան, հա։ Ասում են գտել են արդեն։ Կասկածյալ է։ Ինչ իմանամ, չեմ կարող ոչ մի բան ասեմ, բայց ասում եմ, որ շատ լավ տղա է, շատ հոգատար էր։ Պիտի իմանամ, ուրիշ բան չգիտեմ, ես յաներից չեմ էլի, մենք ղարաբաղցի ենք։ Կարծիք չունեմ։ Ճիշտ ասած չեմ կարող հիմա մեկնաբանել։ Շատ դժվար հարց եք տալիս։ Դա կախված է, ինձ թվում է, ոստիկանության, քննչական մարմնի կոմպետենցիայից, իմ կարծիքով շատ ցածր մակարդակի վրա է այսօր այդ ամեն ինչը գտնվում։ Դրա համար ճիշտ ասած կասկածում եմ, որ կարող է պատահի, կարողանան ռեալ գտնեն ոչ թե միայն այդ սպանողին, այլ նաև պատվիրողին, որովհետև սպանողը դա ընդամենը, ինչ ասեմ, գործիք է։ Երևի այո։ Երևի հա, որ լավ բան անեն, հետազոտեն, կիմանան, որ կամերաները լրիվ ցույց ա տվել, անմեղ մարդուն ասում են, այնքան լավ տղա ա եղել, ինքն է 4 երեխա, ոնց են ռիսկ արել։ Համ սպան է, նորից հետ դառնան, լրիվ տեսանյութը մենք տեսնում ենք, Facebook-ով, Instagram-ով, լրիվ տեղերը։ Չի կարելի, անարխիայի երկիր ա դառել, ինչ ասեմ։ Կարծում եմ չէ։ Չգիտեմ։ Չէ։ Իրանք են արել, ինչ գտնեն։ Ինքը իրան պիտի գտնի անողը, չէ։ Իրենք են արել ովքեր։ Ովքեր որ դեմ էին այդ տղային, ընդդիմադիր էր այդ տղան։ Միակ ազնիվ ընտրությունն էր ու այդպես վախճան էլի, մեղք էր շատ, շատ։ Այտենց հալածանք, ազնվության դեմ, բան, ահավոր է։